Ողջույն ընկերներ, ես Գյուլումյան Մարգարիտան եմ, Excelist ընկերության ներկայացուցիչներից մեկը։ Excelist ընկերությունը համացանցում հանդես է գալիս Excelist.am կայքով, Excelist Training Center Facebook-յան էջով, Excelist Club for Data Analysts Facebook-յան խմբով, MS Excel Online Lessons YouTube-յան ալիքով, Excelist Club Telegram-յան ալիքով և թվային սերունդ նախագծով։ Այսօր ուզում եմ ձեզ ներկայացնել մի տարածված խնդիր։ Մենք մեր առօրյա աշխատանքում շատ հաճախ ունենում ենք այսպիսի խնդիր, ունենալով բազա, ենթադրենք օրինակ խոսքը գնում է այս բազայի մասին, որտեղ ամսաթիվն է, հաճախորդի անուն ազգանունը, սեռը, գումարի չափը և վճարման եղանակը։ Մեզ տալիս են ինչ-որ կրիտերիա, օրինակ վճարման եղանակի տեսակը, ըստ որի պարբերաբար պետք է մեր բազան ֆիլտրենք և ֆիլտրված արդյունքը տեղափոխենք կամ նույն աշխատանքային էջում ինչ-որտեղ կամ նոր աշխատանքային շիթ։ Կանգնելով այս բազայի ցանկացած վանդակի վրա կսեղմեմ From Table Range կապակցման տեսակին, մի քանի վայրկյան անց կհայտնվենք Power Query Editor-ում, այն կառաջարկի մեզ մեր սյուների ֆորմատները, ահա մենք նախադիտման ռեժիմով տեսնում ենք մեր աղյուսակը, սակայն եթե մենք համաձայն չենք օրինակ ֆորմատների հետ, կարող ենք ինքնուրույն դրանք որոշել։ Այս պահին կարծում եմ ամեն ինչ կարգին է, տեքստային հատվածները տեքստ ֆորմատի տակ են, գումար դաշտը ամբողջ թիվ է, իսկ ամսաթվային դաշտի հետ մի փոքր փոփոխություն կարող ենք անել date and time տարբերակից ընտրել date տարբերակը, որպեսզի տեսնենք միայն ամսաթվերը առանց ժամային հատվածի։ Մեր առաջին հարցումը պատրաստ է։ Այժմ մեզ անհրաժեշտ է առանց Power Query միջավայրից դուրս գալու ստեղծել երկրորդ հարցումը, որը թույլ կտա դուրս բերել մեր կրիտերիա պարունակող փոքր երկու տողից բաղկացած աղյուսակը։ Ինչ ենք անում դրա համար։ Գնում ենք New Source, Other Sources, Blank Query։ Ստեղծում ենք դատարկ հարցում։ Power Query-ն ունի մի այսպիսի ֆունկցիա, որը կոչվում է Excel Current Workbook, այն պրիմիտիվ ֆունկցիա է, սակայն թույլ է տալիս փակագծերի արանքում ոչինչ չունենալ, ոչ մի արգումենտ և Enter կոճակը սեղմելու միջոցով ստանալ բոլոր շիթերում գտնվող անվանակոչված տիրույթները։ Մենք այժմ կարող ենք տեսնել մեր բազան, որի հետ պիտի աշխատեինք, կրիտերիայի աղյուսակը, որը երկու տողից է ընդամենը բաղկացած, և name դաշտից անվանումից կարող ենք թողնել միայն կրիտերիան, որի հետ աշխատելու ենք և որը մեզ պետք է, և որպեսզի տեսնենք, թե ինչ է այն իր մեջ պարունակում, կարող ենք անել աջ քլիկ և երկրորդ հրամանին սեղմել, որը կոչվում է Drill Down։ Այս պահին մենք տեսնում ենք մեր աղյուսակը վճարման եղանակ է կոչվում, կրիտերիան բանկային, և այդ նույն գործողությունը կրկին մեկ անգամ ևս անենք, աջ քլիկ, Drill Down։ Այս պահին մեր երկրորդ հարցումը պատրաստ է։ Ծրագիրը այն անվանել է Query 1, մենք կարող ենք դրա անվանումը փոխել և դնել կրիտերիա, Enter կոճակով դա հաստատել։ Որն էր մեր նպատակը այսպես անելու, այն, որ եթե մենք վերադառնանք առաջին հարցում, որտեղ մեր աղյուսակն էր և կատարենք ֆիլտրացիա, ըստ օրինակ կանխիկ դաշտի, մենք կարող ենք ստուգել այս պահին մեր հարցման մեջ որ տարբերակներ ընտրված, բանկային տարբերակներ ընտրված, կարող ենք ֆիլտրացիան իրականացնել, որպեսզի տեսնենք ովքեր են բանկով վճարումը կատարել։ Եթե նկատում եք ֆորմուլա բառում վճարման եղանակը հավասար է հաստատունի, որը կոչվում է բանկային։ Այս պահին մեզ պետք է դա ջնջել և դրա փոխարեն դնել կրիտերիա հարցման տեսակը որպես փոփոխական։ Արդյունքը չի փոխվելու, այսինքն այդտեղ մենք ինչ-որ լրացուցիչ բան չենք տեսնելու, սակայն մենք կարող ենք արդեն այս ինֆորմացիան արտահանել Excel և պարբերաբար կրիտերիան փոխելով, թարմացնելով մեր հարցում, ստանալ նոր ֆիլտրված տարբերակը առանց այլևս դասական ֆիլտր գործիքը օգտագործելու։ Քանի որ ես չեմ ուզում, որպեսզի կրիտերիան հայտնվի իմ Excel sheet-ում, ես կարող եմ գնալ Home, Close and Load to և ասեմ, որ այն չենք արտահանելու Excel sheet, այլ պարզապես ստեղծելու ենք app, Only Create Connection և ինֆորմացիան պահելու ենք Power Query միջավայրում։ Երկրորդի համար մենք կարող ենք կանգնել այստեղ, անենք աջ քլիկ, Load to և ծրագրին ասենք, որ ուզում ենք աղյուսակը տեսնել, ենթադրենք նոր շիթում, քանի որ այստեղ տեղ չկա, մենք զբաղացրել ենք այն օրինակը ցույց տալու համար և OK կոճակով սա կհաստատենք։ Եթե նկատում եք, այս պահին մեր կրիտերիան բանկային տարբերակն է, այդ պատճառով մենք տեսնում ենք միայն այն գործարքները, որոնք բանկային վճարման միջոցով են կատարվել։ Եթե այստեղից կատարենք փոփոխություն, օրինակ, ընտրենք կանխիկ տարբերակը,
Որպեսզի արդեն թարմացված տարբերակը տեսնենք, կանգնենք այս բազայի վրա, անենք աջ քլիկ և սեղմենք թարմացնել հարցումը, refresh, ահա, արդյունքը պատրաստ է։ Այս ավտոմատացումը շատ օգնում է, ահագին ժամանակ ենք խնայում, քանի որ մենք առօրյա աշխատանքում րոպեներ ու ժամեր ենք ծախսում այսպիսի աշխատանքներ կատարելու համար, իսկ PowerQuery-ն այդ խնդիրները կլուծի արդեն մեր փոխարեն։ Եթե գործիքը ձեզ հետաքրքրեց և եթե ուզում եք նորանոր գիտելիքներ ձեռք բերել PowerQuery գործիքի մասին, ապա առաջարկում եմ այցելել մեր կայք, այն կոչվում է Excelist AM, ունենք այսպիսի բաժին դասընթացներ, այստեղից ընտրում ենք մեր կողմից ցանկալի դասընթացը, ենթադրենք դա PowerQuery in Excel-ն է, ամբողջ ինֆորմացիան այստեղ է, կարող ենք տեսնել քանի դասից է այն կազմված, քանի ժամ է տևելու դասը, շաբաթական քանի անգամ են անցկացնում, կարող ենք հասկանալ յուրաքանչյուր դասը ինչ է պարունակում, այսինքն ծանոթանալ ուսումնական պլանին և եթե հասկանանք, որ դա մեզ անհրաժեշտ է, ապա պարզապես անհրաժեշտ է սեղմել գրանցվել կոճակին, որպեսզի կարողանանք մասնակցել մեր դասերին։ Իսկ այսօրվա համար այսքանը, շնորհակալություն եմ հայտնում ուշադրության համար, կհանդիպենք։